Արարատ, լեգենդար համը, նոր լույսի ներքո։ Լեգենդար համադրությունը, նոր իմաստավորմամբ։ Լեգենդար կոնյակը, նոր ընթերցմամբ։ Արարատ, լեգենդար համի արդի մարմնավորումը։ Բարև ձեզ, դուք դիտում եք 24-ի հարցազրույցը։ Պաշտպանության նախարարությունը հայտնել է, որ մայիսի 27-ի վաղ առավոտյան Գեղարքունիքի մարզի սահմանային հատվածում Հայաստանի Հանրապետության զինված ուժերի Էն Զորամասի պահպանության տարածքում ինժեներական աշխատանքներ կատարելիս ադրբեջանական զինված ուժերը հայկական զինված ուժերից 6 հոգի գերեվարել են, շրջափակել և գերեվարել են։ Վարչապետի պաշտոնակատարը սա առևանգում է որակել, նախորդորնել ազգային ժողովում։ Փաշինյանը հայտարարեց, որ եթե հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության անդամ երկրները հստակ դիրքորոշում չհայտնեն Հայաստանի տարածքում գտնվող ադրբեջանական զինված ուժերի վերաբերյալ, չի բացառվում, որ Հայաստանի կառավարությունը կարող է դիմել նաև ՄԱԿ-ի անվտանգության խորհրդին հարցի լուծման համար։ Տաղավարում այս թեմայի վերաբերյալ զրուցակիցս ազգային ժողովի Բարգավաճ Հայաստան խմբակցության պատգամավոր Նաիրա Զոհրաբյանն է։ Բարիոշ։ Տիկին Զորապյան, նախ հասկանանք, մենք չենք վերցնում գերի, իրենք են փաստորեն գերեվարում մեր զինծառայողներին, ինչ անել, ինչու կրակի հրաման չի տրվում։ Սունց զին շատ հետաքրքիր աշխատություն ուներ դեռևս դարեր առաջ, պատերազմի արվեստը կամ պատերազմելու արվեստը տարբեր թարգմանիչներ տարբեր կերպ էին թարգմանում, այնտեղ հստակ այո, փիլիսոփայությունը այն է, եթե դու գերի չես վերցնում, քեզ են գերեվարում։ Հիմա ստեղծվել է աննախադեպ աղետալի վիճակ։ Վտանգված է Հայաստանի տարածքային ամբողջականությունը։ Մայիսի 12-ից ադրբեջանական թվով մոտ 1000 զինյալներ, զինված ուժերի ներկայացուցիչներ տեղակայված են Ադրբեջանի տարածքից անցել են Հայաստանի տարածք տեղակայված են, խախտել են Հայաստանի պետական սահմանը, նրանք սահմանախախտներ են, նրանք դիվերսանտներ են, նրանք հանցագործներ են, հանցագործները տեղակայված են Հայաստանի պետական սահմանից ներս, Սյունիքում և Գեղարքունիքում, տեղադրում են, տեղակայվում են, տեխնիկապես ամրակայվում են, և մեր ինչ է անում դրանի պատասխան ԺՊ-ն վարչապետի պարբերաբար հայտարարում է, որ հորդորում է ադրբեջանցիներին լքել Հայաստանի ինքնիշխան տարածքը, և պաշտպանության նախարարի ԺՊ-ն նույնաբովանդակ հայտարարություն է տարածում, որից մեկը տարածել էր 3, որ կոչ է անում ադրբեջանի զինված ուժերին լքել Հայաստանի ինքնիշխան տարածքը։ Սա աբսուրդ է, հասկանում եք, մենք ամեն օր զարթնում ենք այն արհավիրքով, որ հիմա տեսնենք, թե Հայաստանից էլ ինչ է զիջվելու։ Դրան զուգահեռ շատ վտանգավոր քարոշչություն է տարվում իմ քայլի պատգամավորները նախորդային Վահե Ղալումյանը և նրան հավասարեցված այլ անձիկ, Տավուշի գյուղերը, որը ժամանակին եղել է, հա, ադրբեջանական ԽՍՀՄ-ի տարածքում, այսինքն անկլավային այդ հողերը հայտարարում է, դժգույն, չգիտեմ, փլված, քանդված և այլն, այսինքն փորձում են հանրային գիտակցության մեջ ամրագրել այն, այսպես, հա, ինչ ասեմ, տրամադրությունները, որ այդ տարածքները պիտի զիջվեն Ադրբեջանի։ Նախորդին ես ներկայացրեցի, ինչ կլինի Հայաստանի հիմնական արտերիաների, մայրուղիների հետ Վրաստանին կապող, Ռուսաստանին կապող, եթե այդ անկլավները վերադարձվեն Ադրբեջանին։ Ի վերջո, մենք տեսնում ենք, որ Հայաստանը, այն որ Նիկոլը ասում էր, որ այո, եթե չգիտեմ ինչ, ես կստորագրեմ այդ հայանպաստաթուղթը, որը 100%-ով հայանպաստ է։ Հիմա ես ուզում եմ հարց տալ վարչապետի պաշտոնակատարին, ի՞նչն է հայանպաստ։ Այսինքն դուք կարծում եք, որ Ալիևը ներխուժել է Հայաստանի տարածք, սպանում է մեր զինվորին, ինչ եղավ 3 պայմանագրային զին ծառայող զոհվեց, որը իդեպ 2 անչափահաս երեխա ուներ, ամեն օր սահմանային ծեծ կրտուքներ են, ամենավերջի հայհոյանքներով նվաստացնում են մեր զինվորներին, այսօր զարհուրելի էր այդ կադրեր, այդ տեսարաններ, ես չեմ ցանկանում ցավ պատճառել զինվորների, գերեվարված զինվորների մայրերին, բայց կոչով կապել էին, հա, մեր տղաների բերանը, պարկեցրել էին պոլի, և հա, Ալիևը եկել է, գերեվարում է մեր զինվորներին, որ Նիկոլի հետ ստորագրի 100% հայանպաստ փաստաթուղթ։ Հիմա կասեք, ո՞րն է ելքը։ Գիտեք, ես դիմում եմ նաև ընդդիմադիր քաղաքական ուժերին։ Ինձ հասկանալի չէ ընդդիմության կեցվածքը, ով բավարարվում է ընդամենը հայտարարություններով։ Այս օրերին, որ դուք բուկլետ եք տպում, չգիտեմ, քարոշչական պլակատներ եք տպում, չգիտեմ, ինչ որ PR կամպանիաներ եք տանում, բայց դուք հասկանում եք, որ վաղը կարող է ուշ լինել, և վաղը կարող է այլևս այդ ձեր պլակատների, բուկլետների և PR բանտիկների կարիք այլևս չլինել, որտեղ մենք չենք ունենա այլևս ինքնիշխան պետություն։ Հիմա կոնկրետ միջադեպին երբ անդրադառնանք, Տիկին Զորապյան, ունենք մեկ զոհ,
գիծող ունենք 6 արևանգված զինծառայող։ Այո, ո՞րն է կարմիր գիծը, որից հետո արդեն հայկական կողմը պիտի ուժի միջոցով հարցերում տա։ Կարմիր գիծը, սիրելի Աննա, մայիսի 12-ն էր, երբ որ ադրբեջանական զինուժը խախտելով Հայաստանի պետական սահմանը, հատեց Հայաստանի պետական սահմանը Սյունիքում եւ Գեղարքունիքում եւ տեղակայվեց Հայաստանի պետական սահմանից անդինի դեպ այդ Գեղարքունիքի այդ հատվածում, որտեղից գերեվարվել են իդեպ զինված ուժերի պահպանության տարածքից, այսինքն դա աբսուրդ է, թե ինչպես են նրանք կարողացել հատել, հասնել զինված ուժերի պահպանության տարածք եւ երևարվել մեր զինվորներին։ Ես եղել եմ, երբ որ սոտքի հատվածները հանձնում էին, ես եղել եմ այդ տարածքում, դա ինչ ասեմ, դա ուրեմն ըստ էության մեր տունն է։ Թուրքը մտել է մեր տուն, սկոչով կապում է մեր որդիների բերանը, պարկեցնում է գետնին եւ ուրեմն իրեն գտնում են, որ դա դեռևս կարմիր գիծ չէ եւ համարժեք պատասխան չի պիտի տրվի։ Ընդհանեն ուզում եմ հիշեցնել, որ օրեր առաջ, երբ որ ազգային ժողովի ամբիոնից երկու թեր ունենում պաշտպանության նախարար Վաղարշակ Հարությունյանը, ինքը որպես ասում էր, դե մենք դեռևս չունենք բախումներ սահմանային, դեռևս չունենք գերեվարվածներ, վիրավորներ եւ զոհեր, եւ դա լավ է։ Հիմա դիմում եմ ձեզ, պաշտպանության նախարար, քանի որ կարծում եմ Նիկոլ Փաշինյանին որևէ կոչով, հորդորով դիմելը անիմաստ է։ Մենք այլևս ցավոք սրտի ունենք ամեն օր սահմանային ծեծ կրտուկ, մենք այլևս ունենք զոհ, մենք այլևս ունենք գերեվարված զինվորներ։ Հիմա արդյոք սա ձեզ համար այն կարմիր գիծը չէ, որից հետո Հայաստանի զինված ուժերը բանակը պիտի դիմի համարժեք պատասխանի։ Կարող է հրաման տրված լինել, որ որևէ դեպքում մենք չենք կրակելու, գիտեք, որևէ դեպքում որևէ մեկին գերի չենք վերցնելու։ Ես չեմ բացառում այդ տարբերակը, հատկապես որ տարբեր զինծառայողների հետ զրույցներից, քանի որ ես կրկնում եմ, ես ինչու այդ ամենի մասին չբարձրաձայնեցի ամբիոնից, բայց քանի որ նաև տարբեր զրույցներից ասում են, որ մենք չունենք կրակ հակնդեմ, հակառակ կրակ բացելու հրաման, մենք չունենք ադրբեջանական զինուժի ներկայացուցիչներին գերեվարելու հրաման։ Հիմա ուզում եմ հասկանալ, այսինքն իրենք սպանում են մեր զինվորին, իրենք գերեվարում են մեր զինվորներին եւ հակնդեմ գերեվարելու կամ հակնդեմ կրակ բացելու հրաման ինչու չեք տալիս։ Ես ուզում եմ հասկանալ, երբ որ սկսվում էր պատերազմը, դրանից առաջ Նիկոլ Փաշինյանին հարցնում էին ազգային ժողովում, ինչ եք բանակցում, ինքը ասում էր, ինչ ուզում եմ, դա էլ բանակցում եմ, ձեզ չի պիտի հաշվետու լինեմ։ Ինչի արդյունքում, իր զրոյական կետից սկսած բանակցությունների արդյունքում մենք կորցրեցինք Արցախը։ Հիմա մենք ում ուղենք այդ լեգիտիմ հարցերը։ Ինչի՞ չեք դիմում համաժեք քայլերի։ Ում ուղենք, ով է Հայաստանում այն լեգիտիմ իրավասու պաշտոնյան, վարչապետի պաշտոնակատարն է, պաշտպանության նախարարի պաշտոնակատարն է, գենշտաբի պետն է, ով է այն պաշտոնյան, որին մենք կարող ենք դիմել եւ հարցնել, ինչու է ադրբեջանական զինուժը մայիսի 12-ից Հայաստանի սուվերեն պետական տարածքում, եւ մենք չունենք իշխանություն, չունենք ըստ էության պետություն, որը կարողանա պաշտպանել Հայաստանի սուվերեն պետական տարածքը, որը կարողանա պաշտպանել հայ զինվորի անվտանգությունը։ Այսօր առավոտից, երբ որ լուր տարածվեց, իդեպ առաջին այդ լուրը տարածեց ադրբեջանական լրատվամիջոցները, այնուհետև պաշտպանության նախարարությունը, կարծում եմ, պարտադրված էր հաստատել եւ չասել, հա, ինչպես լկտի սուտ է, ինչպես իմ քայլական տարբեր падգամավորներ, միջև պաշտպանության նախարարության հայտարարությունը պիտի փորձեին տարածել, որ դա հերթական լկտի սուտն է, զանգում են մայրեր, որոնց որդիները ծառայում են այդ հատվածում Գեղարքունիքում, եւ ես ինչ պիտի պատասխանեմ մայրերին, ինչ պիտի պատասխանեմ, այո, ոչինչ, դեռևս մենք ընդհանրը հայտարարություն ենք անում եւ դիմում ենք ադրբեջանական զինուժի եւ Ալիևի խոհեմության եւ սթափությանը, չի կարելի դիմել անասունի, կենթանու, հանցագործի, պատերազմական հանցագործի սթափությանը եւ խոհեմությանը։ Սա է խնդիրը։ Դիկե Զորապյան, ինչ եք կարծում, կութեցիների տարհանման հարց կարող է բարձրանալ։ Միանշանակ կարող է բարձրանալ, որտեղ հենց այս պահին, երբ որ մենք ցեզ հետ զրուցում ենք, բավականին լարված իրավիճակ է կոթում։ Իհարկե, այնտեղ ասում են կրակոցները հիմնականում, հա, օդ են կրակում, այսինքն սպառնալիքի, հա, մեսիջներ ունեն, բայց ես որևէ երաշխիք չունեմ, որ մենք ցեզ հետ միասին հարցազրույցը կավարտենք եւ այլ ավելի ֆորս մաժորային իրավիճակներ չեն լինի։ Իհարկե, հնարավոր է տարհանում, մենք այսօր ապրում ենք
կներեք ականի վրա նստած, ամեն րոպե կարող է երկրում իրավիճակ փոխվել եւ դրա համար ես ինչի պատերազմական վիճակի հասնել։ Ամեն ինչ հնարավոր է եւ դրա համար ինչի ես չեմ դիմում իշխանությանը, որտեղ Հայաստանում չկա իշխանություն, դրա համար ես դիմում եմ դեռևս որոշակի, հա, որոշակի այսպես, հա, ռեսուրս եմ տեսնում եւ դիմում եմ այն ընդդիմադիր քաղաքական ուժերին, ովքեր ադեկվատ են եւ ովքեր հասկանում են, որ միշտ դուք բուկլետ եք տպում, հարգելի ընդդիմադիրներ, մենք հայրենիք ենք կորցնում, մենք զինվոր ենք կորցնում, մենք մեր որդիներին ենք գերեվարում, այսօր մենք ունենք հարյուրավոր ռազմագերիներ եւ փոխանակ մենք մտածենք մեր գերիներին, հա, հետ վերադարձնելու մասին, մենք այսօր ունենք պլյուս այդ մի քանի 100-ին եւս 6 ռազմագերի։ Նրանց ճակատագիրը կլինի այնպիսին, ինչպիսին, որ հիմա Ադրբեջանում գերեվարված մյուս մեր։ Ես չեմ կարող հույս դնել մի պետության ադեկվատության վրա, որը ռազմական հանցագործ է, որը հրաժարվում է ընդունել գերեվարման փաստերը, ասելով, որ նրանք ռազմագերիներ չեն, նրանք դիվերսանտներ են։ Ես ավելի քան հավանական եմ համարում, որ վաղը չէ մյուս օրը, որովհետեւ արդեն իսկ իրենց մամուլը հայտարարում է, որ նրանք դիվերսիոն գործողություններ էին պատրաստվում իրականացնել եւ ինչն է խանգարում Ալիևին այս 6 գերեվարվածներին եւս ներկայացնել որպես դիվերսանտներ, ինչպես ընդհանրապես 3-2 մեր ռազմագերիների հանդեպ իրենք սկսեցին դատական գործընթաց նրանց ներկայացնելով որպես ահաբեկիչներ եւ դիվերսանտներ, մեր գերեվարված 6 զինվորները եւս կհամարվեն ահաբեկիչներ եւ կդատվեն Ադրբեջանի քրեական օրենսգրքի օրենքներով, ցավոք։ Հապկը կարող է ավելի առարկայական արձագանքել։ Գիտեք, այստեղ ես հասկանում եմ, որ հիմա ես տեսնում եմ, ինչպես սորոսական խունտան իր բոլոր սլակները ուղղել է Ռուսաստանի դեմ եւ ինչպիսի հակառուսական դրամատրություններ են փորձում գեներացնել Հայաստանում։ Ես հիմա ամենայն պատասխանատվությամբ հայտարարում եմ, այն քաղաքական ուժերը, այն գործիչները, ովքեր կփորձեն Հայաստանում հրահրել հակառուսական դրամատրություններ, դուք իմացեք, դուք ջուր եք լցնելու թուրք-ադրբեջանական ջրաղացին։ Ես չգիտեմ, ինչ պայմանավորված ցուցումներ է ունեցել հունվարի 11-ին Մոսկվայում Պուտին, Ալիև, Փաշինյան երակողմ հանդիպման ժամանակ Փաշինյանը ինչ է խոստացել, որ այլևս զիջելու է, որը իրավունք է տալիս Հեյդար Ալիևին օրեր առաջ իր Twitter-ում անել հետևյալ գրառումը, որ Ադրբեջանը պատրաստ է Հայաստանի հետ կնքել խաղաղության պայմանագիր, եթե կողմերը ճանաչեն փոխադարձ տարածքային ամբողջականությունը։ Հիմա հարց այս իշխանության ժպներին, ինչ տարածքային ամբողջականության մասին է խոսքը, այսինքն կա Հայաստանում որևէ ուժ, որևէ իշխանության, որևէ ներկայացուցիչ, որը ասում է, ես պատրաստ եմ եւ կարող եմ եւ կգնա նման հանցագործ քայլի, կնքել խաղաղության պայմանագիր, խաղաղության հուշագիր, փոխադարձ տարածքային ամբողջականության ճանաչմամբ, եւ կա որևէ հայ, որը կարող է Շուշին, Հադրութը եւ մեր գրավյալ Արցախի 75%-ը, որը հիմա գրավյալ է, օկուպացված է Ադրբեջանի կողմից, այդ խաղաղության պայմանագրով ճանաչել Ադրբեջանի տարածք։ Ես ուզում եմ նայել այդ հայի աչքերին։ Բայց Փաշինյանն ասաց 100%-ով այն հայանապաստ փաստաթուղթը եւ կարող է ստորագրել։ Դա խաղաղության պայմանագիրը չէ, բայց դա սահմանների ճշգրտման հաստատուք։ Ես համաձայն չեմ բնա, ես ընդհանրապես ինձ իմ արժանապատվությունից ցածր է մեկնաբանել կապիտուլանտի հողատուի որևէ հայտարարություն, որովհետև ինքը եկել էր Արցախը տալու եւ հիմա Հայաստանի անվտանգությունը, Հայաստանի սուվերենությունը ունի մեկ վտանգ եւ մեկ, ինչ ասեմ, արհավիք, դա Նիկոլ Փաշինյանն է։ Այս պահին ես կարծում եմ դելիմիտացիայի մասին, հա, սահմանազատման եւ սահմանագծման մասին խոսք լինել չի կարող, եւ խոսք կարող է գնալ միայն շփման գծի ճշգրտման մասին։ Ես հարցը քննարկել եմ նաեւ Արցախի ռազմական էլիտայի գեներալների հետ եւ խոսել դեմարկացիայի եւ դելիմիտացիայի մասին, քանի դեռ Արցախի կարգավիճակի հարց ճշգրտված չէ, քանի դեռ մենք ունենք ահա այսպիսի իրավիճակ, քանի դեռ մեր տարածքները գտնվում են Ադրբեջանի օկուպացիայի տակ, դա կլինի պետական դավաճանություն։
Տիկին Զորապյան, ստեղծված սահմանային իրադրությունը կարող է որևէ կերպ ազդել ընտրությունների վրա, հաշվի առնելով, որ արդեն ցուցակները ներկայացված են բոլոր ուժերը, ովքեր որ պատրաստվում են մասնակցել ընտրությունների այդ բուրը շրջանի մեջ են, բայց հաշվի առնելով, որ սահմանում նման իրավիճակ է, արդեն զինվոր են գերեվարում, հնարավոր է ընտրությունների վրա ազդել։ Գիտեք, եթե մենք ապրեինք adekvat երկրում, իհարկե այս իրավիճակում ընտրություններ պիտի տեղի չունենային, որտեղ ես չեմ պատկերացնում որևէ քաղաքական ուժ կամ գործիչ, որ ահա այս իրավիճակում, երբ ամեն օր, հա, այլևս մենք ունենք սահմանային միջադեպեր, զոհ եւ 10 աստված զոհերի թիվը չավելանա, արդեն գերեվարվածներ, չգիտեմ, ռուպերը վերցնի, մտնի Բաքեր, որտեղ կան, չկա Հայաստանում որևէ համայնք, որևէ թաղամաս, որևէ բնակավայր, որտեղ չկան զոհեր, որտեղ չկան ռազմագերիներ, անհետ կորածներ, եւ սկսի խոսել, ասենք, օրինակ, ինքը ոնց է պատկերացնում մակրոտնտեսական ցուցանիշներ կամ ոնց է պատկերացնում տնտեսական, չգիտեմ, հնայաճ եւ այլն, սա իմ կարծիքով անբարոյականություն է, բայց մենք հասկանում ենք, հա, որ Նիկոլ Փաշինյանի Նիկոլիզմից եւ Նիկոլ Փաշինյանից ազատվելու միակ լեգիտիմ տարբերակը մնում էր արտահերթ խորհրդարանական ընտրությունները։ Ես որևէ բան չեմ բացառում, որտեվ ես կրկնում եմ, մենք նստած ենք վարոդի տակարի վրա, մենք նստած ենք ականի վրա, ամեն օր երկրում կարող է իրավիճակ փոխվել, եւ ես չեմ բացառում, այո, որ Նիկոլ Փաշինյանը ստեղծված իրավիճակում կարող է գալ մի այնպիսի ֆորս մաժոր, եւ այստեղ արդեն ստիպված ենք լինելու, հա, մցնել ռազմական դրություն, իսկ ռազմական դրության ժամանակ բնականաբար որևէ, բայց այս դեպքում կնշանակի, որ ընտրությունները ուղղակի ժամանակավորապես պիտի հետաձգվեն։ Բնականաբար ժամանակավորապես չէ, չեղարկել, այլևս հնարավոր չէ, որտեղ ընտրությունները նշանակված են, դա կնշանակի, որ այո, ժամանակավորապես հետաձգվում են, բայց ես չգիտեմ, դա կլինի հարցի լուծում թե ոչ։ Հարցի լուծումը ունենալ adekvat իշխանություն, adekvat բանակցող, որը ունակ է բանակցել թշնամու դեմ։ Հետ Նիկոլ Փաշինյանը այլևս adekvat բանակցող լինել չի կարող։ Միակ ճանապարհը մնում է ընտրությունները, դիկին։ Միակ ճանապարհը համ այս լարված իրավիճակում, որտեղ ես կարծում եմ, եթե միակ ճանապարհը ավելի ազնիվ, ավելի ճիշտ գրագետ ճանապարհ կարող էր լինել, եթե այդ մարդը հասկանար, որ ինքը արհավիրք է, որ ինքը չի կարող լինել բանակցող, եւ հենց հիմա անգամ ժամանակավոր պաշտոնակատիր կատարի լիազորությունները իր վրայից վայր դներ, եւ մենք փորձենք հասկանալ, թե ինչպես է հնարավոր դուրս գալ ստեղծված իրավիճակից։ Չի կարող մարդը, ով 44 օր կեղծել է պատերազմը, չկեղծել նաև ընտրությունը։ Եվ մենք շատ զգոն պիտի լինենք, որովհետև ես հայտարարում եմ ամենայն պատասխանատվությամբ. Նիկոլ Փաշինյան այսօր որևէ ռեսուրս չունի վերարտադրվելու, լեգիտիմ ռեսուրս չունի։ Իր միակ ռեսուրսը մնալու է վարչական ռեսուրսը, մնալու են ընտրակեղծիկները, եւ եթե մենք պատրաստ ենք գնալ դրան, ապա ես պատկերացնում եմ, որ մենք փակելու ենք Հայաստանի պետականության վերջի էջը ցավոք։ Այդ դեպքում ում շանսերն եք ավելի շատ նահատում, որ ընտրություններից հետո կարող է իշխանություն ձևավորել։ Ես կարծում եմ, ես բարձր եմ, մենք պիտի օբյեկտիվորեն հասկանանք, որ այսօր մենք ունենք երկու բևեր, Նիկոլական բևեր, դրանք մարտիկ են հասարակության փոքր, շատ ագրեսիվ, շատ մարտական տրամադրված սեգմենտն է, որը ցանկացած իրավիճակում, եթե Նիկոլ ուղիղ եթերում զինվորել ուտի, միևնույն է, նա գնալու եւ ընտրելու է Նիկոլ Փաշինյանին, եկեք դրա հոգեբանական ենթատեքստերը չբացատրեմ, թե ինչու մեր հասարակության մեջ ձևավորվեց ահա այսպիսի ագրեսիվ, չար, բոլորի հանդեպ վատ տրամադրված, կայացած մարդկանց չսիրող մի փոքր ագրեսիվ սեգմենտ, բայց այսօր մենք հասկանում ենք, որ կա Հակա Նիկոլ Բևեր, իդեմս Քոչարյան Դաշինքի եւ նաեւ միուս ընդդիմադիրների, ովքեր արդեն հայտարարել են, որ որևէ պարագայում, իսկ դա հայտարարել է Քոչարյան Դաշինքը, դա հայտարարել է Պատիվ Ունեմը եւ զարմանալիորեն հայտարարել է Լուսավոր Հայաստանը, որին մեղադրում էին, որ ինքը կարող է հետընտրական դաշինքների գնալ Նիկոլ Փաշինյանի հետ։ Հիմա ես ամենայն պատասխանատվությամբ հայտարարում եմ, այն քաղաքական ուժը, որը տարբեր սոուսներով, տարբեր խուճուճ եւ բարդ համադասական նախադասություններով կփորձի հետընտրական կոալիցիա ձևավորել Նիկոլ Փաշինյանի հետ, նպաստելով Նիկոլ Փաշինյանի վերարտադրությունը, այդ ուժը պատմության մեջ իր, ուրեմն, անունը գրելու է Նիկոլի եւ Նիկոլականության դավաճանական կարգավիճակում։ Դուք դառնալու եք պատասխանատուն Նիկոլի հետ հավասարապես հանձնված Արցախի 5000 եւ ավել զոհերի։ Ես կտրում եմ, ես չեմ կարող ԲՀԿ-ի անունից պատասխանել, համենայն դեպս ես նայել եմ ԲՀԿ-ի մի քանի գործընկերների հայտարարություններին, իհեն կարծես թե եւս ասում են, որ Նիկոլ Փաշինյանի հետ որևէ հետընտրական դաշինքների չեն գնալու։ Ես կրկնում եմ, որ ուժը կլինի, եկեք անուններ չտանք, ով կասի դե այնպիսի իրավիճակ է ստեղծվել, որ կոալիցիա չի կազմվում, այսինքն պետք է կոալիցիա
կոալիցիա, այս կոալիցիան պետք է որպիսի երկիրը փրկենք։ Բայց դուք ներքին խոհանոցին ավելի շատ եք տեղյակ, ես դրա համար եմ ասում, ԲՀԿ-ն ինչ որ մի փուլում հնարավոր է նման կոալիցիայի։ Ես չեմ կարող, ես հիմա ասել եմ, որ ԲՀԿ-ի վերաբերյալ որևէ հարցի ես չեմ պատասխանելու, ԲՀԿ-ի էջը ինձ համար փակված է, ես կրկնում եմ, ես բոլոր են քաղաքական ուժերին, ովքեր իրապես պայքարում են Նիկոլ Փաշինյանի եւ Նիկոլիզմ քաղաքական վտանգավոր եղկելի աղանդի դեմ, ես իրենց բոլորին համարում եմ իմ համախոհը եւ ուզում եմ, որ իրենք բոլորն էլ այս պայքարում, որտեւ ես լինելու եմ պայքարի առաջնագծում, ինձ համարեն իրենց համախոհը բոլոր են քաղաքական ուժերը, ովքեր իրապես ուզում են երկիրը ազատել այս աղետաբեր սեկտայից եւ քաղաքական աղանդից։ Կին Զորապյան, ով է նպաստել կամ ինչպես է ստացվել, որ դուք դուրս եք մնացել քաղաքականությունից։ Գուցե քաղաքականությունից չէ, ԲՀԿ-ի ցուցակից դուրս մնացի։ Ես չգիտեմ, շատ այսպես բացարձակապես ես քաղաքականությունից դուրս չեմ մնացել եւ չեմ մնալու, ավելին կուսակցական պարտականությունները վայր դնելով ես հիմա շատ ավելի ազատ եւ անկաշկանդ եմ լինելու քաղաքականությունից։ Դե դու եթե դու կուսակցական ես, բնականաբար որոշակի խաղի կանոններ կան, խմբակցության, կուսակցական կան, որ դու պարտավոր ես հարգել եւ ենթարկվել այդ խանի խաղի կանոններին, ես հիմա այն շատ ավելի ազատ եմ զգում, զերծ կուսակցական որևէ պարտականությունից եւ որևէ պատասխանատվությունից, ես ասում եմ, դա եղել է իմ անձնական որոշումը դուրս գալ բարգավաճ Հայաստանից, մնացածը ով ինչ չեր ուզում, ով ինչ չեր թողելու, դա ես լուրեր եմ շրջան առնում, որ ուղղակի ձեզ թույլ չեն տվել մտնել ԲՀԿ-ի ցուցակ, կամ ինչ-ինչ մարդիկ խանգարել են։ Բացարձակապես այդ խոսակցությունները ինձ չեն հետաքրքրում, որովհետև ես կրկնում եմ, բարգավաճ Հայաստանի էջը ինձ համար փակված է, իսկ ես երբ որ մի դուր փակում եմ, երբևէ այլևս հետ չեմ նայում եւ երբևէ այլևս այդ դուրը կրկին չեմ բացում։ Իսկ այլ քաղաքական թիմի հետ, այլ քաղաքական կուսակցության հետ նա երազողաբանը գուցե համագործակցի, թե դա էլ եք բացառում։ Ես որևէ բան չեմ բացառում, ես չեմ բացառում նաև, որ կլինեն, հա, նոր քաղաքական միավորներ, եկեք հիմա ես շատ այսպես հա փակագծեր չբացեմ, ես մի բան կարող եմ ասել, որ ես կամ եղել եմ, լինելու եմ եւ մնալու եմ քաղաքական պայքարի առաջնագծում, երբ որ քննարկումներ կան տարբեր, հա, ծրագրերի նախաձեռնությունների, երբ որ դրանք կամ ողջանան, երբ որ դրանք արդեն կստանան մի սու արյուն, երբ որ արդեն կլինի վերջնական ասելիք, թե ինչ ֆորմատով եմ ես շարունակելու իմ գործունեությունը քաղաքականության մեջ, վստահ եղեք, ես կհրավիրեմ իմ ներագրող գործընկերներին եւ կներկայացնեմ այն նոր քաղաքական ֆորմատը, որով ես շարունակելու եմ իմ պայքարը մեր երկիրը ներքին զավթիչներից ազատելու համար եւ շարունակելու եմ իմ պայքարը թուրք-ադրբեջանական տանդեմի դեմ, որը ուզում է վերջնականապես օկուպացնել Հայաստանը։ Չլինի Տիկին Զորավյանը կուսակցությունը հիմնելու ինչ որ մի փուլում։ Ես որևէ բան չեմ բացառում, քննարկումներ գնում են, ես անկեղծ ասած չէի սպասում, որ ես իսկապես շատ մեծ, հա, աջակցություն կստանա առանձին, հա, քաղաքականության մեջ առանձնանալու իմ այս նախաձեռնությունը, կան բազմաթիվ համակիրներ, համախոհներ, կիրթ, հա, այսպես ինձ համար շատ կարևոր է մտավորական մարդկանց հետ շփվել, ինձ համար շատ կարևոր է մտավորական, այսպես ասենք, հա, էլիտայի հետ ճանապարհ անցնել, այնպես որ մենք կարծում եմ, սիրելի Աննա, այս տաղավարում դեռ շատ երկար ենք հանդիպելու։ Ամփոփում ենք զրույցը Տիկին Զորապյան, այս օրերին տեսնում ենք, որ այս կամ այն թևից դուրս եկած այս կամ այն պատգամավորը կամ քաղաքական ներկայացուցիչը հայտնվում է այս կամ այն դաշինքի կամ քաղաքական ուժի նախընտրական ցուցակում, մեկ երկու դեպք այդպեսինն ունենք։ Ձեզ չեն առաջարկել կամ դուք չեք ցանկացել որևէ ցուցակում ներկայանալ գոնե այս ընտրությունների էլ է քննարկում եղել է եւ կարծում եմ ոչ փակագծեր չեմ բացի, որովհետեւ ոչ, որովհետեւ առաջարկ եղել է, քննարկումներ եղել են, ես կայացրել եմ որոշում այս պահին որևէ կուսակցության ընտրական ցուցակով չմասնակցել, այս պահին ինձ պետք է թայմաուտ, հա, պաուզայի, հա, ժամանակ վերցնել, բնականաբար իմ գործընկերների հետ միասին մենք հետևելու ենք ընտրական գործընթացներին, որպիսի իշխանությունը վարչական ռեսուրս չկերարի, որպիսի անօրինականություններ չլինեն, և բնականաբար ընտրություններից հետո ես կարծում եմ շատ ավելի հստակ իմ նոր քաղաքական հայտի մասին ես կհայտարարեմ։ Շնորհակալ եմ։ Ես եմ շնորհակալ։ Զրուցակիցս ազգային ժողովի բարգավաճ Հայաստան խմբակցության պատգամավոր Նայրա Սովրապյանն էր։